Քանի որ անվտանգության մասին խոսվեց, ես վստահ եմ, որ շատերին հուզում է այս հարցը, եւ ես ուզում եմ, որ մենք քննարկենք անվտանգության առասարակ արդի խնդիրները տարբեր դիտանկյուններից, թե մենք ինչպես ենք տեսնում առասարակ անվտանգություն ասվածը, որովհետև ժամանակակից աշխարհում անվտանգությունը բազմաթիվ ասպեկտներ ունի եւ շատ կարեւոր է, որպեսզի մենք այդ մասին այստեղ խոսենք։ Նախ ես խորապես համոզված եմ, որ մեր անվտանգությունը չի ապահովվում սահմանի երկայնքով խրամատում կանգնած մեր զավակների ներկայությամբ։ Մենք մեր օրգանիզմը երկրի ներսում պիտի այնքան առողջացնենք, այնքան դիմադրողունակ լինենք, իմունային համակարգը այնքան ամրապնդենք, որպեսզի ի վիճակի լինենք ապահովել այն համալիր խնդիրների լուծումը, որոնք այս կամ այն կերպ առնչվում են մեր երկրի անվտանգության։ Հետևաբար ռեֆորմների մասին այստեղ որ խոսվեց, ես կարծում եմ, որ մենք հարատև պիտի այդ ռեֆորմների մեջ գտնվենք մի պարզ պատճառով, որտեղ ըստ էության այնինչ մենք ունեցել ենք մինչև հեղափոխությունը, պետություն կոչելը մեղք է։ Մենք ունեցել ենք բացառապես կոռուպցիայի վրա սարքված ինչ որ մի անտուրաժի հետ, որին կոչել են պետություն։ Եվ հենց այդ կոռուպցիան վերացրինք, ըստ էության պարզվեց, որ ոչինչ էլ չենք ունեցել։ Եվ հիմա ոչ թե ռեֆորմներ են պետք շատ դեպքերում, այլ զրոյից ինստիտուտներ կազմավորել, որտեղ եղած ինստիտուտներն էլ սոսկ շենքերն են ներկա, բովանդակություն չկա ներսում, մարդիկ իրենց գործառույթների մասին նույնիսկ տեղյակ չեն եւ չգիտեն իրենց հիմնական առաքելությունը, անելիքը որն է։ Երկրորդ անվտանգության մեր պատկերացումները վերաբերում են օրինակ Միացյալ Նահանգների հետ այս պահին, հենց այս պահին Վաշինգտոնում քննարկվող շատ կարևոր մի ուղղության հետ՝ էներգետիկ համագործակցություն։ Հայաստանը տարածաշրջանում բացառիկ այն երկրներից է, որը ունի միջուկային կարողություն եւ մասնագիտական կարողություն, ում հետ Միացյալ Նահանգները մեծ ակնկալիքներ ունի, սպասումներ ունի, եւ մենք փոքր մոդուլային ռեակտորների շուրջ պայմանավորվածության խնդիր ենք եւ օրակարգ ենք առաջարկել։ Դեկտեմբերին մենք սրա մասին խոսեցինք USAID-ում, եւ շատ լավ ընկալում գտավ հարցը։ Իմ պատկերացմամբ Հայաստանը պիտի այնքան էլեկտրաէներգիա արտադրի, եւ սրա վերաբերյալ ի դեպ կա ստորագրված համաձայնագիր նախնական մտադրությունների վերաբերյալ Բլինքենի եւ Արարատ Միրզոյանի միջեւ 2022 թվականի մայիսի 4-ին ստորագրված, եւ Հայաստանը իր արտադրած էլեկտրաէներգիան Միացյալ Նահանգների եւ տարածաշրջանի այլ դերակատարների օգնությամբ պիտի վաճառի Իրանին, Վրաստանին, Թուրքիային, Ադրբեջանին, եւ Հայաստանը պիտի մեծապես նաեւ իր դիրքերը վերականգնի այս ուղությամբ եւ կախվածության մեջ դնի այս հարևաններին իր արտադրած էլեկտրաէներգիայից։ Հիմա սա օրինակ անվտանգություն է, թե ոչ։ Այսինքն այդ հարևանները, որոնց մենք էլեկտրաէներգիա ենք վաճառելու, որևէ ոտնձգություն Հայաստանի նկատմամբ կստացվի հարցակում սեփական էներգետիկ անվտանգության նկատմամբ։
Եվ ես կարծում եմ, որ մենք այսպիսի լուծումներ նաև ոչ ստանդարտ, ուղահայաց, վերտիկալ այսպիսի լուծումներ պետք է փնտրենք, եւ այստեղ է նաև կարևորությունը այն տեխնոլոգիական լուծումների, արդիական այն լուծումների, որ առաջարկում է մեզ արևմուտքը։ Եվ այսպիսի հաջողված փորձեր կան, այո, շատ քիչ երկրներում, բայց ես կարծում եմ, որ Հայաստանը պիտի, այո, այսպիսի ոչ ստանդարտ լուծումների գնա, համագործակցության գնա, եւ մենք պիտի մեր դիրքերը ոչ միայն ռազմական իմաստով վերստանձնենք, վերագտնենք, այլև տնտեսական, ենթակառուցվածքային եւ հատկապես էներգետիկ, որի վերաբերյալ այս պահին խումբ է աշխատում Վաշինգտոնում, եւ շատ լավ է, որ աշխատում է, եւ այդտեղ մենք դերակատարություն ունենք, եւ հույս ունեմ, որ մենք այդ ուղությամբ շատ արդյունավետ առաջընթաց կունենանք։